Հիսուսը բժշկում է մի անդամալույծի։ Մի օր, երբ Հիսուսն ուսուցանում էր, Գալիլեայի և Հրեաստանի շրջաններից և Երուսաղեմից եկած փարիսեցիներ և օրենքի ուսուցիչներ էլ էին նստած այնտեղ։ Հիսուսը Տիրոջ զորությամբ բժշկումներ էր կատարում, և ահա մի քանի հոգի բերեցին մի անդամալույծի, մահճի վրա դրած։ Նրանք ուզում էին ներս մտցնել նրան և դնել Հիսուսի առաջ։ Երբ խճողումի պատճառով ներս մտնելու ճանապարհը չգտան, բարձրացան կտուրը և առաստաղից կախելով՝ մահիճով նրան իջեցրին բազմության մեջտեղը՝ Հիսուսի առաջ։ Հիսուսը, տեսնելով նրանց հավատը, ասաց անդամալույծին. «Ո՛վ մարդ, քո մեղքերը ներված են քեզ»։ Օրենքի ուսուցիչներն ու փարիսեցիներն սկսեցին խորհել և ասել միմյանց. «Ո՞վ է այս մարդը, որ համարձակվում է այսպիսի հայհոյանքներ անել, Աստծուց բացի ո՞վ կարող է ներել մեղքերը»։ Հիսուսը, գիտենալով նրանց մտածումը, ասաց. «Ի՞նչ է ձեր այդ մտածումը։ Ո՞րն է ավելի հեշտ՝ "Քո մեղքերը ներված են քեզ" ասելը, թե "Վեր կաց, քայլի՛ր" ասելը։ Բայց պետք է իմանաք, որ Մարդու Որդին երկրի վրա մեղքերը ներելու իշխանություն ունի»։ Ապա դառնալով անդամալույծին՝ ասաց. «Քեզ եմ ասում, վեր կաց, վերցրու մահիճդ և գնա քո տուն»։ Անդամալույծը բոլորի առաջ իսկույն ոտքի կանգնեց, վերցրեց մահիճը, որի վրա ինքը պառկել էր, և գնաց իր տուն, փառավորելով Աստծուն։ Բոլորն էլ ապշեցին, լցվեցին վախով և փառավորում էին Աստծուն, ասելով. «Այսօր հրաշալի բաներ տեսանք»։